Դեպք, որը պատահել է Սթիվեն Քովիի հետ Նյույորքյան մետրոյում մի կիրակի։ Առավոտյան Քովին պատմում է. Հիշում եմ պարադիգմայի փոքրիկ տեղաշարժը, որն զգացի մի կիրակի առավոտյան Նյույորքյան մետրոյում։ Ուղևորներն իրենց տեղերում հանգիստ նստած էին։ Մեկը թերթ էր կարդում, մյուսն ինչ-որ բանի մասին էր մտածում, երրորդն էլ աչքերը փակել։ Հանգստանում էր, շուրջս լուռ էր ու հանգիստ։ Հանկարծ վագոն բարձրացավ մի տղամարդ երեխաների հետ։ Երեխաներն այնքան բարձր էին գոռում, չարաճճություններ անում, որ վագոնում մթնոլորտն անմիջապես փոխվեց։ Տղամարդը նստեց կողքիս նստարանին ու փակեց աչքերը, ուշադրություն չդարձնելով ինչ է կատարվում շուրջը։ Երեխաները գոռում էին, ետ ու առաջ էին վազում, իրար վրա ինչ-որ բան էին նետում, նույնիսկ խլում էին ուղևորների թերթերը։ Դա անտանելի էր։ Այնինչ տղամարդը, ով նստած էր կողքիս, ոչինչ չէր ձեռնարկում։ Հնարավոր չէր զայրույթը թաքցնել։ Անհնար էր հավատալ, որ կարելի էր այդքան անձգամ լինել։ Թույլ տալ երեխաներից չարաճճություն անել։ Դրան ոչ մի ուշադրություն չդարձնել այնպես։ Կարծես ոչինչ չի կատարվում։ Դժվար չէր նկատել, որ վագոնի բոլոր ուղևորները նույնպես զայրացած էին։ Մի խոսքով, ի վերջո, ես թեքվեցի դեպի նա ու ասացի, ըստ իս, բավականին հանգիստ ու զգույշ. Պարոն, լսեք, ձեր երեխաները անհանգստացնում են այսքան մարդու։ Չեք կարող նրանց կարգի հրավիրել։ Գովեաս տղամարդը նայեց ինձ։ Կարծես հենց նոր էր քնից արթնացել ու չէր հասկանում ինչ է կատարվում ու ցածր ձայնով ասաց. Ախ, այո, դուք ճիշտ եք։ Երևի պետք է ինչ-որ բան անել։ Մենք հիվանդանոցից ենք գալիս, որտեղ ընդամենը 1 ժամ առաջ վախճանվեց նրանց մայրը։ Մտքերս խառնվել են։ Ու երևի նրանք էլ իրենց տեղը չեն գտնում այս ամենից։ Հետո պատկերացնում եք, ինչ զգացի այդ պահին։ Իմ պարադիգման տեղաշարժվեց։ Հանկարծ ես ամեն ինչ այլ կերպ պատկերացրի ու սկսեցի այլ կերպ մտածել, այլ կերպ զգալ։ Ինձ այլ կերպ պահել։ Կարծես զայրացած չէի էլ եղել։ Հիմա արդեն կարիք չկար վերահսկելու ոչ իմ վերաբերմունքն այդ մարդու նկատմամբ, ոչ իմ պահվածքը։ Սիրտս լցված էր նրա նկատմամբ ցավակցական զգացումով։ Ազատություն ստացան համակրանքի ու կարեկցանքի խոսքերս։ Ձեր կինն է վախճանվել։ Ախ, կներեք, ի սեր Աստծո։ Ինչպես դա տեղի ունեցավ։ Կարող եմ ինչ-որ բանով օգնել ձեզ։ Մի ակնթարթում ամեն ինչ փոխվեց։ Շատերն են մտածողության այդպիսի տեղաշարժ ունենում։ Եթե բախվում են կյանքին սպառնացող իրավիճակի։ Երբ անմիջապես իրենց առավելություններն այլ լույսի տակ են տեսնում կամ էլ եթե նրանք ստիպված են լինում հանդես գալ իրենց համար նոր դերում, ամուսնու կամ կնոջ, ծնողի կամ պապիկի, ղեկավարի կամ կառավարչի, ակնհայտ է դառնում, որ կյանքում ոչ մեծ փոփոխությունների հասնելու համար մենք կարող ենք կատարելագործել մեր տեղակայումն ու վարքը։ Իսկ եթե անհրաժեշտ է նշանակալի որակական փոփոխություն, հարկ է լինում աշխատել մեր հիմնական պարադիգմաների հետ։ Այդ իսկ պատճառով, երբ մարդիկ ձեր շրջապատում ձեր նկատմամբ կամ ընդհանրապես դրսևորում են որոշակի բացասական վարքագիծ, որը բնորոշ չի եղել նրանց մինչ այդ, փորձեք հասկանալ, թե որն է պատճառը այդ փոփոխությունների դուք, թե այլ հանգամանքներ։ Եվ այդ դեպքում դուք նրանց վարքագծին կարձագանքեք լրիվ այլ կերպ։ Աղբյուրը Սթիվեն Քովի բարձրարդյունավետ մարդկանց 7 սովորույթները։ Այլ հոդվածների համար այցելեք You and World Get Life կամ բաժանորդագրվեք YouTube-ում You and World Life Armenian։